Բարև ձեզ, նոր աշխատանքային շաբաթը սկսում ենք բավական ուշագրավ այլ ավելի ստապեսնող զարգացումներով Արցախում, Հայաստանում, ներքին եւ արտաքին քաղաքական դաշտում։ Առաջիկա 30 րոպեների մենք խոսելու ենք այդ զարգացումների մասին, սա Ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ եւ Եվրամիության Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի Հայաստանի ազգային պլատֆորմի համակարգող Հովսեփ Խուրշուզյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խուրշուզյան։ Ես ի սկզբանե մոտավոր ուրվագծեմ մեր զրույցի ճանապարհային քարտեզ, այսենք ասպես Արցախ, Հայաստան, Սյունիքի հարց, վարչապետի ուղերձ, դրսից սպասվող մարտահրավերներ։ Սկսենք Արցախից, ինչ է կատարվում Արցախում հատկապես եւ առավելապես Եվլախից հետո, այն ինչ կատարվում է անխուսափելի է։ Դժվար է ասել, բայց այս ձևով հաստատ կարող ես չգնալ իրադարձությունը այսքան բացասական սցենարով։ Համենայն դեպս տեսանելի է, որ հարձակումը Ադրբեջանի սկսվել է նախ նահազգուշացումից հետո, որ եթե նոր նախագահ ընտրություններ իրականացնեք, դա հետևանքներ է ունենալու, եւ երկրորդը արդեն նոր նախագահի այսպես ուղղվածության հետ կապված, որտեւ եթե Արայիկ Հարությունյանը շատ թե քիչ հավասարակշռված էր եւ փորձում էր աշխատել բոլոր աշխարհակական կենտրոնների հետ, նաև ինչը շատ կարևոր աշխատում էր Հայաստանի իշխանությունների հետ, որտեղ այդ սինխրոնացումը շատ կարևոր է եւ միշտ դրական է եղել իհարկե երկու հայկական միավորների, հա, պետական, բայց եւ նաեւ արևմուտքի հետ, որտեւ եթե հիշում եք, Արայիկ Հարությունյանը համաձայնություն էր տվել Բրատիսլավայի հանդիպմանը արևմտյան հարթակի շրջանակներում, ինչին ստիպված էր եղել մերժել արդեն Ալիևը։ Մինչ այդ Սոֆիային դեմ էր եղել Արցախը, բայց որքան հասկանում ենք, նաև այս ուրահայրենասիրների ճնշմամբ, Ռուբեն Վարդանյան, ռուսները ճնշել են այդ մարդկանց միջոցով, Արայիկ, չէ՞, ուրեմն Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյան, այսինքն նախկինների այդ կույտը և Ռուսաստանի ուղարկած պատվիրակը, Ռուբեն Վարդանյանը, որոնք որ ստիպեցին նաև Արայիկ Հարությունյանին, որ Սոֆիային մերժի։ Բայց հասկանալով վտանգների ծավալը, արդեն Բրատիսլավային համաձայնվեց ինքը, ինչը շատ զայրացնեց նաև Ռուսաստանին, բայց այդ չէր պատճառը, որ հարձակվեց բնականաբար, հակառակը, այդպես լիներ, հենց դրանից հետո կհարձակվեին ադրբեջանցիները ռուսների դրդմամբ։ Ինչն էր պատճառը։ Հենց այն, որ հիմք տվեցին նաև, առիթ տվեցին, ուրեմն, եւ վերահսկելի դարձեցին նաև Ռուսաստանի համար Արցախի քայլերը, հետագա քայլերը, այս նոր խամաճիկային իշխանությունները, որոնք որ եկան պաշտոնային հեղաշրջման միջոցով եւ զավթեցին այդ պաշտոնը։ Բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա, որը որ պետք է մենք հաշվի առնենք։ Ադրբեջանը կաշկանդված է եղել այդ հարձակման անցնելուն, որտեվ միջ այդ արևմուտքի դիսկորոշումը, եւ դուք հիշում եք, որ Բլինկենը մի անգամ արդեն փարուխի մասով, ընդամենը մեկ դիրքի գրավման եւ մեկ փոքրիկ գյուղի գրավման մասով բավականին փոքր, այս անգամ էլ Բլինկենի տեղակալի պաշտոնակատարը հայտարարել է։ Այո, եւ ես հույս ունեմ, որ դեռ այդ, երբ որ ինքը ասեց, հանդուրժելի չի լինի, ուրեմն Ամերիկայի Միացյալ Նահանգների համար հարցակում Արցախի վրա, Արցախի ժողովրդի վրա, որ շատ կարևոր է, այսինքն ինքը նաև սուբյեկտայնություն հաղորդեց Արցախի ժողովրդին, ի տարբերություն Ռուսաստանին, որը համարում է, որ այնտեղ ինչ-որ տարբեր համայնքներ են հիմա, ոնց որ Լեզգիստանում կամ Թալիստանում, որոնց պետք է ընդամենը տեղական ինքնակառավարում տալ եւ թույլ տալ, որ հայերեն լեզվով խոսել, վերջացավ։ Ինչ-որ Լավրովի պլանը նախատեսում է հայության համար այնտեղի, հա։ Եվ այն, որ հիմա նաև այդ այցելությունների շարք է գնում եւ նաև Միացյալ Նահանգների ակտիվացում կտրուկ մենք տեսնում ենք, հա, օրերս արդեն, եթե ոչ այսօր կժամանեն Samantha Power-ը, USAID-ի ղեկավարը եւ հենց նույն Յուրի Քիմը իր հետ միասին, ես իհարկե կապում եմ դա ոչ միայն Արցախի ես իրադարձությունների, այլ նաև Սյունիքի, որի մասին հենց կխոսանք, բայց ուղղակի ամփոփելով ձեր հարցը, ասեմ, որ այո, եթե լիներ Արայիկ Հարությունյանը, որը շատ ավելի լեգիտիմ էր նաև, եւ առիթ չտրվեր նաև բոնուս հավաքել Ադրբեջանին միջազգային հանրության կողմից, հիշեցնեմ, որ երբ որ նոր նախագահին ընտրեցին Արցախում, եղան դատապարտումներ միջազգային հանրության, նույնիսկ Եվրամիության կողմից, որ չենք ճանաչում դատապարտում, ենք չենք ճանաչում այդ նոր ընտրությունները, ինչի էր դա այդքան կոշտ, որովհետև դա տեղ ունեցավ մի գործընթացում, երբ որ փորձ էր արվում երկու կողմերին կոնստրուկտիվ դաշտ բերել եւ մի ինչ-որ հարթակի շուրջ քննարկումներ անել, ինչքան էլ որ Ադրբեջանը բավական դեստրուկտիվ էր, փակելով Լաչինի միջանցքը եւ փաստորեն ծովամա անելու փորձ անելով ժողովրդին, բայց կապ չունի, ամեն դեպքում այդ քայլը
դատապարտման հիմք տվեց եւ Ադրբեջանի որոշակի հավելյալ լեգիտիմություն հաղորդեց Ադրբեջանի գործողությունները ռազմական, մանավանդ ինքը դա անվանեց լոկալ հակաբեկչական գործողություն, ինչը կրկնեց նաեւ Ռուսաստանը, ապաստանը լեգիտիմացրեց Լիովին այդ գործողությունը, չնայած տարօրինակ էր, որ եթե Ռուսաստանը համարում էր, որ ինքը պաշտպանում էր միջև այդ ահաբեկիչներին, ինչ լեգիտիմությամբ էր դա անում, հա, ինչ մանդատով էր պաշտպանում ահաբեկիչներին եւ արդյոք այդ խաղաղ բնակիչների երեխաները, որոնց սպանեցին կանայք ադրբեջանական զորքերը, նաեւ այդ ռազմական հանցագործները, որ գործեցին, արդյոք այդ բոլորը ահաբեկիչների դեմ էր արվում, հա, բայց դա միելը մի կողմ թողած։ Արցախում իշխանությունները, որոնք որ ուղղորդվում էին նաեւ Ռուսաստանի կողմից միջնորդավորված, այս նոր իշխանությունները արդեն, հա, իսկում միջոցով են միջնորդված, Ռոբերտ Քոչանի, որը ազդում էր Արկադի Ղուկասյանի վրա, եւ Սերժ Սարգսյանի, որը ազդում էր Բաքո Սահակյանի, ամեն մեկը իր դրած նախագահի վրա Արցախում, հա։ Այստեղի այդ միջնորդները հույս ունեին, որ այդ զորքերը, որ կուտակվել էին Հայաստանի եւ Արցախի սահմանին, ամեն դեպքում Ռուսաստանը, քանի որ այնտեղ արդեն պրոռուսական իշխանություն ձևավորվեց, Ադրբեջանին թույլ չէր տա հարձակվել Արցախի վրա, այլ կասեր գնա հարձակվի Հայաստանի վրա, հա։ Բայց տեղի ունեցավ հակառակը, որտեղ Ռուսաստանը հենց հարձակվել տվեց, քսի տվեց Ադրբեջան հենց այն տարածքի վրա, որտեղ վստահ էր, որ անակնկալներ իրեն չեն սպասում, որտեղ արդեն իր լրիվ իր խամաճիկներն են այնտեղ, եւ որի զոհաբերությունը ավելի անվտանգ էր իր համար, իսկ պարզ է, չէ՞, Ռուսաստանն հիմա ակնհայտ է, որ Հայաստանին ու Արցախին պահում է ուղղակի թանկով վաճառելու, զոհաբերելու համար Թուրքիային կամ Ադրբեջանին, ինչու՞ է եղել 100 տարի առաջ։ Այդ թույլ կողմը մենք դարը ընդ որում արդեն 15 տարի ի վեր, եթե ոչ ավել, երբ որ 2007 թվականից արդեն ինքը Ռուսաստանը որոշեց, որ ես 100 Ադրբեջանին ինչի թողնեմ, ընկնեմ այս աղքատ Հայաստանի հետևից, մանավանդ այդ 100 Ադրբեջանը սկսել էր իրանց անձնամբ արդեն կերակրել տարբեր օլիգարխներին, եւ ես վստահ եմ նաեւ Պուտինին ինչ-որ ձևերով, եւ սկսեց զենք մատակարարել Ադրբեջանին, այս 300-ները առաջի պարտիան 2007 թվականին մատակարվեց, այդ բոլոր նրանց եմ ուզում հիշացնեմ դրանով, ովքեր ասում են, որ այ հեղափոխությունից հետո ռուսները մեզանից նեղացան եւ այլ հեքիաթներ։ Մենք մեկնարկ 2007 Մյունխենյան ճառ, այո, Մյունխենյան ճառով, երբ որ ինքը որոշեց արդեն նաեւ անտագոնիզմի մեջ մտնել, հակադրվել արևմուտքին, որտեղ արևմուտքը իրեն նեղացրել էր, այդքան իրենց հավասարի տեղ չեր ընդունում, մի քիչ ավելի ցածր կարգի երկրի տեղեր ընդունում, Պուտինի էգոն դա չընդունեց, հա, այդ գորո ուժությունը ինքը որոշեց, դե որ այտենցը դե կտեսնեք ոնց է, ինքը սկսեց դաշնակիցներ փնտրել, բարձա ավտոկրատների միջ պետք է փնտրել, ընդ որում 100 տարի ավտոկրատներ, որտեղ այս ժամանակ Ռոբերտ Քոչյանն ու Սերժ Սարգսյանն էլ էին ավտոկրատ, ընդ որում իր ավտոկրատն է, իրեն ենթակա ավտոկրատներ են, այնպես որ այն ժամանակվան սկսեց, հետո միլիարդավորի արդեն դոլարների գործարք արդեն Սերժ Սարգսյանի հետ կնքվեց, որը Ադրբեջանը Սերժ Սարգսյանի օրոք կնքվեց Ադրբեջանին մատակարարում, այդ նորագույն սպառազինությունները Բելարուսն էլ միացավ եւ այլն, 16 թվի հարձակում եղավ էլի Ռուսաստանի աջակցությամբ եւ հովանավորությամբ Հայաստանի Արցախի վրա, հա, Ադրբեջանի կողմից։ Այսինքն ակնհայտ է, որ դա կապ չունի, թե ով էր ելնելու իշխանությունը Հայաստանում։ Հակառակը, որ հեղափոխությունից հետո ալիք բարձացավ ոգևորության, միջազգային աջակցության, երկու տարով հետաձգվեց այդ հարձակումը։ Հենց հեղափոխության շնորհիվ, իհարկե, այդտեղ երկար խոսելու բան կարծոք կարող էին կանխել, ես կարծում եմ, ու հետին թվով իհարկե հեշտ է, բայց հնարավոր է ամեն դեպքում կանխել, բայց դա արդեն ուրիշ պատմություն է։ Ունենք այնինչ ունենք, մարդկանց արցախայերի արտահոսք Արցախից Հայաստան, ընդ որում շշուկներ կամ տեղեկություններ կան, որ բոլորն են արտահանվելու, բոլորն են գալու Հայաստան, 120, այդ մասին հայտարարեց նախկին արտգործնախարարը Արցախի, ասես Մայլան, հա, ոչ մի Դավիթ Բաբայանը հայտարարեց, որ ոչ ոք չի ուզենա մնալ ապրել Ադրբեջանի կազմում եւ բոլորը դուրս են գալիս, բայց այս տարբերակը իրականության մոտ է, հավանական է այն պարագայում, երբ որ մենք շատ ենք խոսում այն մասին, որ Ռուսաստանի շահերը չի բխում, որպեսզի Արցախը լիովին դատարկվի, որովհետեւ այնտեղ իրեն հայեր են պետք, որպեսզի ինքը փրկելու մարդ ունենա։ Ուրեմն սկսենք նրանից, որ հայերը դուրս են գալիս Արցախից ձևակերպումը ճիշտ չի, դեպորտացիա է տեղ ունենում։ Հիմա տեղի ունեն բեռնագաղթեցում հայ ժողովրդի Արցախից Ադրբեջանի եւ Ռուսաստանի ջանքերով, որովհետեւ եթե եկե գրավել են գյուղերը, սպանել են մարդկանց, խաղաղ բնակիչներ, ռազմական հանցագործներ են գործել, հա, ահավոր տեսարաններ նաեւ կան, հիմա շատ գյուղեր շրջափակման մեջ են պահում եւ այնտեղի մարդիկ էլ մազապուրց փորձում են փախնել այնտեղից, եւ որ փախնում են, ուր կան, Ստեփանակերտում տուն չունեն, հարավություն չունեն, անտուն մնացել են վրանների մեջ այդ ռուսական ռազմաբազայում, որտեղ ռուսները հասցրեցին նկարվեն իրենց երեխաների հետ, որ տեսեք, մենք ինչ
լավ գործ ենք անում այստեղ, երեխաների հետ նկարվում ենք փախստական, որ մի մատներով չշարժեցինք, որ այդ երեխաները զոհ չդառնան դեպորտացիայի եւ սպանությունների։ Եվ պարզվել, որ այդ մարդիկ հիմա այդ դեպորտացիան շարունակվում է Հայաստան դեպի նրանց արտագաղթելով։ Ոչ մեկ չի ապահովել նրանց վերադարձը իրենց հարազատ բնակավայրերը եւ հայրենիք, իրենց գյուղերը։ Այնպես որ սա պետք է անվանել իր անուններով։ Սա Ադրբեջանի եւ Ռուսաստանի կողմից կազմակերպված հայ ժողովրդի դեպորտացիա է եւ հայրենազրկում։ Հայ ժողովրդի բոլորի արտագաղթը կամ արտահոսքը Արցախից Ռուսաստանին դա հիմա ինչպես է վերաբերվում։ Ռուսաստանին բավարար կլինի Ստեփանակերտում մի 5-10,000 մարդ մնա, որոնց իրենք կմնան, այնքան որ իրենց ներկայությունը ապահովել, հələ ավելի հեշտ իրենց համար։ Ցրված են հիմա ամբողջ Արցախով, տարբեր կետեր ունեն, այդքան չեն ցրվի, միտեղ կմնան իրենց լրիվ հերիքը Ադրբեջանի վրա, որպես ճնշում եւ այդ մարդկանց էլ պատանդ որպես պահելու, հա, Արցախում, այնպես որ հիմա դա չգիտենք էլ պատանդ են թե գերի են, արդեն պարզ չի, որովհետեւ մի փոքր նույնիսկ չեն թողում դուրս գալ, հա, չեն թողում, ասում են, չէ, այտենց Եվլախի հետ քննարկումը դրա մասին էր։ Լավ, հիմա Ադրբեջանը ըստ էության իր համար համարում է, որ Արցախի հարցը լուծել վերջացրել է կամ լուծման ընթացքի մեջ է, այսինքն որևէ կասկած չունի եւ հաջորդ կանգառը Ադրբեջանի համար Հայաստան, Սյունիք, Զանգեզուրի միջանցք, սա է, հատկապես նկատի ունեմ վերջին հայտարարությունները այս մասին, Թուրքիայի նախագահ Մակամբյոնից խոսեց, Նախիջևանում այսօր Ադրբեջանի նախագահի հետ քննարկում են Զանգեզուրի միջանցքի այսպես ասած հարցը եւ Հակամֆիգանի հայտարարությունը էլ ավելի կոշտ եւ բացել է ծառումով։ Սկսենք նրանից, որ Ադրբեջանը 20 թվին էլ էր հայտարարում, որ Արցախի հարցը լուծվել է, փակվել է 3 տարի է, հələ չի կարողանում փակի։ Երկրորդը, նույնիսկ եթե ամբողջ բնակցությունը Արցախի դեպորտացվի Արցախից, դա չի նշանակում, որ Արցախի հարցը լուծվել է։ Հակառակ, Արցախի հարցը մտնում է ամենածանր փուլ հայ ժողովրդի համար եւ արցախայության համար, բայց դա չի նշանակում, որ այն լուծվել է։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ նույնը տեղի ունեցավ Կոսովոյի բնակության հետ 1990-ականների վերջերում, երբ որ սերբերը ամբողջությամբ դեպորտացիա ենթարկեցին, էլի ռազմական հանցագործություններով, սպանություններով, ընդ որում այնտեղ 1.5 միլիոն մարդու մասին էր խոսքը, հա։ Հասկանում եմ, որ բավականին տարբեր են Արցախի եւ Կոսովոյի քեսերը, հա, դեպքերը, այնտեղ Կոսովոն Եվրոպայի ներսում էր, խաղում էր արևմուտքի կողմից, ինչը արդեն մենք էլ կամաց-կամաց տեղափոխվում ենք այդ դաշտիչը, ինչը մեզ օգնելու է, հեսա դրա մասին էլ կխոսենք, եւ ուներ հովանավոր իդեմ Միացյալ Թագավարության, հա, Մեծ Բրիտանիայի, որը որ նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներին կարողացավ ստիպել համայրա, որովհետև լուրջ ջանքեր գործադրեց, Քլինթոնը այն ժամանակ չէր համաձայնվում անկախությունը ճանաչել եւ այդ ուղությամբ սերբերի վրա ճնշել, նույնիսկ սերբ պայմանքի հետ հանդիպել էր, խոստացել էր, որ մենք այդպես խնդիր չունենք, Սերբիայի տարածքային ամբողջականությունը պահպանվելու է։ Բայց Բլինկեն եմ ասում, Բլերը, Տոնի Բլերը այն ժամանակ հաջողացրեց, ուրեմն, ճնշում գործադրելով Միացյալ Նահանգների վրա ապահովել այդ ռմբահարումները Սերբիայի, ՆԱՏՕ-ի կողմից, ընդ որում առանց ՄԱԿ-ի անվտանգության թույլատվության, որտեղ ռուսները այն ժամանակ էլ վետո են դրում, թույլ չեն տալիս։ Չինացիներն էլ առանձնապես հակված չէին, եւ պատահական չի, որ չինական դեսպանատունը թիրախներից մեկը դարձավ արդյունքում, հա, այդ ռմբահարումների, բայց համենայն դեպս արդյունքում դատական նաեւ ճանապարհով, նույն դատարանը, ի դեպ, որը այսօր Ադրբեջանի դեմ այդ գործերը հարուցել եւ մեր օգտին նաեւ միջանկյալ որոշումներ է կայացրել, հաստատելով, որ եւ ալիատացություն կա, հայատացություն կա Ադրբեջանում, ռասիզմ պետական մակարդակով, եւ որ ապօրինի փակել է, շրջափակել է Արցախի բնակությանը, հաջորդ որոշումը գալու է արդեն դեպորտացիայի մասին, այդ ամբողջը փաստաթղթավորված հիմք է տալու անջատում հանուն փրկության համար։ Մենք համենայն դեպս դրամը այդ ուղությամբ պետք է աշխատենք միջև վերջ, եւ պետք է ամեն ինչ անենք, որ Ադրբեջանը տեղավորվի Ռուսաստանի կործանվող նավում։ Այ եթե մենք կարողանանք դա անել, իսկ ձեր ասած Սյունիքի, ուրեմն, տարածքի որոշակի հատվածի գրավումը, զավթումը, հարցակումը հենց այդ ուղությամբ է տանելու Ադրբեջանին, հա, իսկ գոյացման ճանապարհով ավելի կատարյալ քան հիմա է, իսկ հիմա նույնիսկ Եվրոմիությանը արդեն, եթե Հունգարիան չբանաներ, արդեն դատապարտումը Եվրոմիության մակարդակով էր գնալու Արցախի բնակության հանդեպ առած։ Էլ ուր մնաց ինքը հանկարծ համարձակվի Հայաստանի տարածքի վրա հարձակվի, ինչքան էլ Թուրքիայի դաբրոն ունենա, որ էլի հələ հարցական է ունի, թե չէ։ Հələ որ ունի միայն Ռուսաստանի թույլատվությունը, հորդորը, ոչ միայն թույլատվությունը։ Հիմա տեսեք պլանը ինչու՞մ է։ Իրենց մոտ այնպես է, որ ստեղծագործական հնարավորությունը այդքան է զարգացած չէ, նույն պլանն է, Լավրովի պլան 4 համար ենք սա էլ,
որ Ադրբեջանը հարձակվում է, գրավում է, ընդ որում հենց Մեղրի այդ հատվածը, չի գիտեմ նույնիսկ Մեղրի կմտնեն թե չէ, ճանապարհն են գրավում, էքստարածքային, էքստերիտորիալ։ Հետո Ռուսաստանը գալիս է փրկելու։ Իրանք այնտեղ երկար չեն էլ կարող մնալ։ Իրանք աշխարհին ասելու են, որ մենք ընդհանրապես այն ինչ որ պայմանագրում նշված է, որ պետք է ռուսական ՖՍԲ-ն ըստ վերահսկի։ Հայերը չեն տալիս, մենք մտնում ենք սա ընդհանրապես գրավում ենք, որ ստիպենք հայերին, որ համաձայնվի, մենք էլի դուրս են գալու մեր զորքերը։ Նույնը Լավրովի Իրանին է գնալու համոզի, այն որ Շոյգուն չկարողացավ համոզել, մենք գիտենք դրա համար ստիպած Լավրովն է արդեն գնում։ Հիմա այդ հարցին էլ կգան։ Հիմա այսինքն նպատակը հետևյալն է, որ կարճ ժամանակում, ընդ որում իրենք պետք է ուզենլու են հասնել մինչև Գրանադայի հանդիպումը, դա հոկտեմբերին։ Իմ կարծիքով այդ կարճ ժամանակվա հարց է արդեն, որտեղ շատ են ինտենսիվացել նաև Էրդողանի այցը Նախիջևան, հա, աստեյության Սադրիչ բավականի այց էր, ինչ ես գնացել ընդեղ, երբ որ դու միատ էլ Զանգեզուրի միջանցք ես հայտարում մակում, Ֆիդանը բավականի թափանցիկ ճնշումներ, ակնարկներ է անում, որ Հայաստանը պետք է հաշտվի իր ուղղությունների հետ, թե չէ կոպիտ ասած ավելի վատ կլինի իր համար եւ այլն, եւ Ռուսաստանի այդ ակնարկները արևմուտքին, թե տեսակ ձեր կողմեր գալիս Հայաստան, տեսակ ոնց պատժեցինք, հա, նաև Մարիա Զախարովայի հարցազրույցը Ֆրանսիայում, ֆրանսական լրատվամիջոցներին, որտեղ ուղիղ Ֆրանսիային ասաց, որ նաև ձեզ ենք պատժում, նաև ձեր քիթն ենք այստեղից հեռացնում, հլա այդ իրենց երազանքն է իհարկե, հա, որտեղ իրենք ասում են, չէ՞, որ նույնիսկ եթե մենք գնանք Հարավային Կովկասից, այնպես կանենք, որ թուրքերը վերցնեն Հարավային Կովկասը, ոչ թե ֆրանսացիները կամ ուրեմն եվրոպացիները արևմուտքը ընդհանրապես։ Հիմա քայլը արևմուտքինն է, պատասխան քայլը։ Ես վստահ եմ, որ Միացյալ Նահանգները չի տվել թույլատվություն, իսկ դա բարդացնում է գործը Ադրբեջանը։ Հիմա արդեն հասանք, թե ում քայլն է, ումից ինչ կարելի է ակնկալել այս հարցում, ովքեր են մեր դաշնակիցները։ Դուք նշեցիք Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, ես ավելացնեմ Իրան, եթե հանդգնեմ, ասեմ նաև Հնդկաստան, դիտարկենք փոքր դադարից հետո կվերադառնանք վարկյաններից։ Ինչպես եմ սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես զրուցում եմ ազատ քաղաքացի կազմակերպության նախագահ Հովսեփ Խուրշուդյանի հետ։ Ուրեմն խոսում ենք Զանգեզուրի միջանցք, այսպես կոչված Զանգեզուրի միջանցք եւ այս հարցում մեր հնարավոր դաշնակիցները։ Դիտարկենք Իրանի Իսլամական Հանրապետություն, Ֆրանսիա եւ Միացյալ Նահանգներ, ինչու ոչ նաեւ Հնդկաստան։ Նախ, քանի որ Ֆրանսիայից ասացիք, Ֆրանսիայի նախագահ նախորդին հայտարարեց, որ մենք կշարունակենք աջակցություն ցուցաբերել հումանիտար եւ քաղաքական մակարդակով։ Ֆրանսիան այսօր շատ զգոն է, որոշ թարգմանությամբ ուշադիր է Հայաստանի տարածքային ամբողջականության հարցում, Ռուսաստանը մեղսակից է Ադրբեջանի հետ, Ֆրանսիան կանգնելու է հայ ժողովրդի կողքին։ Հրաշալի ասված է։ Գծերը հստակ գծվել են։ Գծերը հստակ գծվել են, բայց որքանով է Ֆրանսիան իզորու այս հայտարարությունները վերածել գործնական քայլերի, մեկ, եւ երկրորդը հայ քաղաքական քաղաքագիտական դաշտում նաեւ այսպիսի միտք է շրջանառում, թե Ֆրանսիան շատ ուշադիր եւ զգոն էր նաեւ աֆրիկյան երկրներում, նույնիսկ ռազմական ներկայությամբ, բայց ոչինչ չխանգարեց նրանց դուրը ցույց տալու։ Հիմա ինչ սպասել Ֆրանսիայից։ Ուրեմն նախ ես ուզենայի կարճ վերադառնալ այդ Լավրովի հերթական պլանին, որ նաև հասկանանք, իսկ մենք ինչ ենք անելու, ինչ ենք պատրաստվում անել դրա դեմ։ Ադրբեջանը հարձակվում է, օրինակ, հա, վերցնում է, ենթադրենք, հլը պարզ չի, անում է թե չէ, էդ էլ նենց չի, որ արդեն վերջնական է սա հարձակվելու է, հա, որտեղ այդպես խուճապային նաև տրամադրություններ տարածվեցին, վերջ, Արմագեդոն, չգիտեմ ինչ սենց բաներ, հա։ Ուրեմն ինքը նաև նշել է, որտեղ է հստակության հարցակում, որտեղ եթե ինքը ասում է, որ ճանապարհը Զանգելանում պատրաստ է արդեն, հա, դեպի Մեղրի եկած, հա, Մեղրաձոր նաև այնտեղ, եւ այս կոմից էլ Նախիջևանում պատրաստ կլինի շուտով, Նախիջևանից դեպի, այսինքն այնտեղ պիտի միացնեն այդ ճանապարհները, որպեսզի այդ մետաքսե ճանապարհը լրիվ իրանց վերահսկողության տակ վերցած գան, գրավեն ու ուրեմն տան ռուսներին, որը որ իրենք պայմանավորվել են ռուսների հետ։ Հիմա Ռուսաստանի պլանը հետևյալն է, որ Հայաստանը բնականաբար, ինչպես միշտ, դիմելու է Ռուսաստանին որպես դաշնակից, որ Ռուսաստանը գա իրեն փրկի, Ռուսաստանը իր պայմաններով գալու է, ասելու է, ուրեմն իշխանություն ենք փոխում Հայաստանում, Երևանում, Մեղրինը լրի մեր վերահսկողության տակ է լինում։ Հա։ Ծայրահեղ դեպքում կարողան նույնիսկ համաձայնվեն, օրինակ ինչ-որ մաքսային, ինչ-որ գումարներ տան Հայաստանին, որ շատ չներվեն, հա, ու որ չասեն էքստերիտորիալը, բայց ասելու են մենք ենք վերահսկելու, այսինքն ինչ բեռներ պետք է տեղափոխվի, սանկցիոն
Երկակի նշանակության, զուգահեռ իմպորտ, այդ սա Ռուսաստանը պետք է վերահսկի, Թուրքիայի հետ միասին, որտեղ հիմա ինքը բավական նեղ վիճակում է եւ գնալով ավելի է այդ խեղտվում ինքը, հա, կամաց-կամաց սեղմում են բոլոր կողմերից, հետո Վրաստանն էլ փակեց արդեն։ Թվում է թե Ռուսաստանի հետ իշխանությունները շատ լավ Վրաստանի հարաբերություններ ունեն, բայց մեկ է, Ամերիկայից մի քիչ սխմեցին, միանգամից սա փակեցին։ Հիմա մեքենաներն ուրիշ չեն թողում, որը որ սանկցիոն ապրանք չի ինքը։ Ինքը զուգահեռ իմպորտ է ընդամենը, հա։ Հիմա տեսեք, ինչի վրա են իրենք հույսը դրել, եթե Նիկոլ Փաշինյանը արդեն հայտարարում է, որ մենք գիտենք, որ Ռուսաստանը մեզ դավաճանում է, որ Ռուսաստանի հետ հույսեր կապել չի կարելի, որ Ռուսաստանը մեծ սխալ են կարել, որ Ռուսաստանի հետ ենք սաղ մեր հույսերը կապել, եւ որ հիմա պետք է դիվերսիֆիկացնենք նաեւ այլ տեղերով, այցելությունները, կոնգրեսականներ, ամենաբարձր մակարդակի պետդեպի ներկայացուներ, USAID, այդ ամբողջը հիմա այդ գնալ գալը, Բլինկենի հետ հանդիպումները, Ֆրանսիայի հետ խորացող համագործակցությունը, այդ թվում ռազմական միջուկային ռեակտորների արդեն տեղակայման մասին խոսակցությունները, այս քանի օրը ինչքան գիտեմ արդեն ասվեց, որ պետքա պատվիրակություն մեկնի, որ ստորագրեն, որ միջուկային մինի ռեակտորները բերեն, որ էներգետիկ մեր կախվածությունը նաև թույլատրեն Ռուսաստանից։ Այսինքն ամեն ինչ այս ուղղությամբ է գնում։ Ինչի պետք է Նիկոլ Փաշինյանը դիմի Ռուսաստանին, եթե գիտի, որ եթե ինքը չդիմի, եւ Ռուսաստանը այնտեղ քիթ չկարողանա խոթի, Ադրբեջանը հայտնում է թակարդում։ Ոթ ինքը գրավում է, որ Ռուսաստանին բերի դե, ոչ թե ինքը մնա, ինքը չի կարող մնա, ինքը այդ ռեսուրսը չունի, որ մնա։ Ինքը եթե մնա, ի՞նչ է անում դնելու, անեքսիա, պետք է ասի միացնում եմ Ադրբեջանին, թե պետք է ասի ես եմ այդտեղ կանգնելու իմ զորքերը, որ այդ դեպքում ի՞նչ պայմանավ գրի վրա ես հղում անում, եթե քո զորքերն ես ուզում կանգնի, եթե նոյեմբերի 9-ի վրա ես հղում անում, թե այնտեղ Հայաստանը իբր թե բանը ստորագրել, որը որ իհարկե այդպես բան չկա եւ դա հաստատվել է Շարլ Միշելի կողմից։ Երակոմ, ընդ որում Ադրբեջանն էլ այդտեղ մասնակցել, այդտեղ էլ չի կարող շատ խաղեր տա, հա։ Բայց լավ, ասենք թե փաստի առաջ կանգնացնելու տեսակետից շուտ գրավում է, ռուսները գալիս են, փրկում են ճակերտավոր, ու Հայաստան դառնում է գուբերնիա, այլ արևմուտքն էլ բան չունի ստանալու, թազա նոր իշխանություններն է Հայաստանի, գեներալիսիմուս Վազգեն Մանուկյանը եւ մարշալ ուրեմն Սաղաթելյանը իշխան, ուրեմն իրանք ասում են վերջ, մենք կպնում ենք Ռուսաստանին, վերջապես մենք հայտնվեցինք մեր հարազատ, ուրեմն Ռադնայ Գավեն, հա, ոնց են ասում, նավահանգստում հարազատ, հա։ Բայց այդ հույսը ինչով են կապում։ Իրանք չեն տեսնում, քանի հոգի աջակցում այդ գեներալներին եւ գեներալիսիմուսներին եւ մարշալներին քաղաքական, հա։ Այսինքն ակնհայտ չի, որ իրանք որևէ շանս չունեն։ Ահաբեկչական միջոցով էին ուզում վերցնեն։ Էդ էլ չի ստացվում։ Իսկ դա ռիսկային է Ադրբեջանի համար, որտեղ Ադրբեջանն էլ է, չէ՞, հաշվարկում։ Ինչի էր ինքը բանից, RT-ից, Մարգարետա Սիմոնյանից ուղիղ հերարցակում գնում, որպեսզի հասկանա տրամադրությունները, ուղիղ ռեժիմով հասկանա, շանս կա, որ այդ հարցակումը կարա բերի իշխանապողության Հայաստան, թե չկա։ Եթե ինքը տեսնի, որ այդ շանսը չկա, ինքը կյանքում քիթը չի մտցնի, որտեղ ինքը հասկանալով թակարդում է հայտնվում։ Այն դեռ Մոսկվան էլ է թակարդում հայտնվում, որտեղ այդ պլանը եթե չստացվես տապալվեց, արդեն Հայաստան լրիվ ձեռները ազատ առնում, ասում մի ռոպե։ Ակնհայտ է, որ դուք եք այդ ամեն ինչը կազմակերպել։ Նախորդ անոնսը տվեց Նիկոլ Փաշինյան, որ մենք գիտենք, որ դուք եք մեր ինքնիշխանության դեմ պայքարողը, անունը դրել էր անկախության ելույթ, անկախության օրվա 3 օր անց Բլինկենի հետ խոսալուց հետո։ Եվ այդքան բանից հետո ո՞նց է Ռուսաստանը հույս ունենալու, որ ստացվելու է այդ պլանը։ Այսինքն այսօրվա փողոցում գտնվող այդ ռուսական խամաճիկները Ադրբեջանի զորքերը Սյունիք հրավիրողներն են։ Իրենք ասում են, մենք կանք, եկեք հարցակվեք, մենք էլ կկարողանանք մյուս քայլը անել, իշխանապողություն անել եւ կցել Ռուսաստանին, մեղրի միջածնել տալ ձեզ։ Այդ մարդիկ են հիմա փողոցում կանգնած։ Բայց այդտեղ մի քանի լուրջ նաեւ աշխարհակական այլ հարցեր կան, որտեղ Նետանյահուն վերջերս նաեւ գիտեք Բայդենի հետ հանդիպեց եւ մտահոգություն կար, որ Իրանին հարվածելու մասով կարողա թույլատվություն տված լինեն, որտեւ ամեն դեպքում Իրանը հարստացումը բավականին ավելացրել է եւ ռիսկը, որ արդեն կարողա միջուկային զենք ստեղծի կա, այնտեղ Սաուդյան Արաբիան, Թուրքիան ոտավորվել են, դե որ Իրանին թույլ եք տալիս, չեք խոչընդոտում, մենք էլ ուրեմն պիտի ստեղծենք, հենա ռուսների հետ էլ Պուտինի հետ պայմանավորվեց երկրորդ ատոմակայանն է կառուցում, ընդ որում Թուրքիան էլ է կամաց-կամաց դեպի Ռուսաստան գնում, ինչ իմաստով, ինչքան էլ որ իր համար խիստ ռիսկային է, հա։ Ասենք Ռուսաստանի հյուսային Կիպրոսում արդեն բանաբացում, ներկայացությունա բացում, կոնսուլատանունից բացում եւ այլն։ Այդ առևտրաշրջանառությունն են որոշել ավելացնել։ Հազար ու մի գործարքներ էլ ատոմանկայանը էլ չեմ ասում, հա։ Դա նշանակում է, որ ամեն դեպքում Թուրքիան էլ բավական ռիսկային դաշտ է մտնում, բայց այդ ռիսկայինը մեր համար էլ է ռիսկային, որովհետեւ եթե ինքը Ռուսաստանին կծվում է, կարող է որոշեն, որ իրար հետ համաձայնեսնեն այս բանը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Հիմա Իրանի հարցը, որ ասում եք դաշնակիցները, հա։
Եթե պլանը այն է, հայերի իրավունքները եւ նրանց դրությունը հարգել է անհրաժեշտությունը, այնպիսի կերպով, որ տարածաշրջանում պետք է պահպանվեն հայերի անվտանգությունն ու իրավունքները եւ ամբողջությամբ պահպանվեն միջազգայինորեն ճանաչված սահմանները։ Վերջին հայտարարությունը Իրանի նախագահի այդ զորահանդեսի ժամանակ։ Ուսնենանք, որ Լավրովի այցելությունից հետո էլ հաստատակամ կմնա Իրանը։ Որտեւ Լավրովը դատարկ ձեռով չի գնալու։ Բնականաբար ինչ-որ բան քին, ինչ-որ քին բան պիտի վճար առաջոր։ Ինչ ալնելու Լավրովի փաստարկը։ Պետք է ասի, եթե մենք Հայաստանի հախից չգանք, իշխանությունների հախից չգանք, ու Հայաստան չկցենք Ռուսաստան Բելարուսին, վաղը մեսօր կարող ասել արևմուտք հայտնի, որ քեզ էլ դեր չի տալի Իրան, մեկ։ Երկրորդը, եթե քեզ մտահոգում է, որ այդտեղ միջանցքը վերցնենք, դու կապը կտրվում է Հայաստանի հետ եւ այլն, ես քեզ հնարություն կտանք, այդ կապը չի կտրվի, գազն էլ նույնիսկ կթողենք, այդ որևէ խնդիր չկա, գազամուղին չենք վնասի եւ այլն, այսինքն սա ընդամենը այս արևել կարևմուտքը մեր էքստերիտորիալ այսպես վերահսկողության տակ կլինի։ Այդ երկրորդ փաստարկը, որ համոզեն, եւ երկրորդը աստված գիտի, ինչ միջուկային տեխնոլոգիաների հետ կապված, ինչ կարանզիչ են Իրանին, միայն թե դրան հասնեն, որովհետեւ իրոք սա լուրջ աշխարհակական հետևանքներ ունեցող հանգույց է այստեղ հիմա բացվում, հա, եթե այս ամեն ինչը տեղի ունենա այն պլանով, որ Ռուսաստանն է բանալել։ Եթե տապալվի, էլի նույնն է տեղ ունենում, մեծ աշխարհակական փոփոխություններ։ Հիմա եթե Իրանը համաձայնվում է չմասնակցել այս ամեն ինչին, դա դեռ չի նշանակում, որ մեր մոտ այն, որ ասում են Արմագեդոն, հա մենք քաշվանք շատ արևմուտքի նկատի ունենք։ Իհարկե, որովհետև մենք նույն վիճակը ունեցել ենք Արցախում, երբ որ մենք 30 տարի փաստացի հայությունը, հա Արցախի հայությունը տիրապետում էր նաև այն տարածքների, որը ուրեմն հայերով բնակեցված չի եղել, բայց արդյունքում մենք ստացանք, որ ընդհանրապես ժամանակի հարց էր, որ ինչ որ մի պահի բալանսը խախտվում է եւ այս աշխարհը աչք է փակում, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վերականգնի, ինչ որ աշխարհ ճանաչում է։ Այսինքն Հայաստանի իշխանություններին բավարար է լինելու չճանաչել, ոչ մի թուղթ չստորագրել եւ ոչ մի զավթում չճանաչել եւ ընդհանրապես դիմել միջազգային հանրությանը, նաեւ Հայաստանի ձեռքերը ազատվելու է ոչ միայն Ռուսաստանից, եթե այդ բանը տեղ ունենա, այլ նաեւ Իրանից, որտեղ մենք այսօր ինչի չենք շատ խորացնում արևմուտքի հետ հարաբերությունները։ Նաև Իրանի դժգոհությունը հաշվի ենք, չէ՞ մենք առնում։ Հիմա եկեք արձանագրենք Իրանի մասով, մենք առնվազն մինչև այս պահը ունենք Իրանի հստակ, կոնկրետ, շատ որոշակի առարկայական դիրքորոշումը եւ հուսանք, որ Լավրովի այցից հետո այս դիրքորոշումը Իրանի չի փոխվի։ Դա էլ է պետք հաշվարկել, եթե Իրանը միջամտի, դա մեզ իրոք, հա, իրոք այդքան շահեկան է, եթե պլանը այն է, որ այս սադրանքը կազմակերպել է, ոչ թե պարզապես այդ միջանցքի հարցն է, որը ի դեպ Իսրայելն էլ այդքան շահագրգռված չի այդ միջանցքով, որտեղ ինքը Մումբայից, Դուբայով, Սաուդյան Արաբիայով, Հորդանանով, Հայֆա նավահանգիստ այդ զուգահեռ ճանապարհ է կառուցում, հսկայական ներդրումներ է արել, իրան պետք չեն մրցակիցները այդտեղ, առավել ևս անխոչմդոտ ինչ-որ մի հատ սահուն Չինաստանից մինչև Եվրոպա գնացող բան։ Իրան պետք է այստեղ խժդժություն, քանդուք հարապանել, ոնց որ ինքը Սիրիան եւ Իրաքը արեց, որտեղ այդ նույն ճանապարհը նաեւ նավթատարեր, գազատարեր Իրանից պետք է գնար հասնել միջերկրակացով Լիբանան ու Սիրիա։ Քանդուք հարապարեց։ Հիմա այս նույնը անում աստեղ, բայց այդ քանդուք հարապանելու մեջ ինքը իհարկե զուգահեռ պետք է խփի Իրանի ուրեմն բունկերներում այդ ցենտրիֆուգները ոչնչացնի, որտեղ հարստացնում են ուրանը, որը կարող է կարողանա, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները համաձայնություն տվել է եւ խորքային ռումբեր ա տվել Իսրայելին, որովհետեւ առանց ամերիկյան տեխնոլոգիաների Իսրայելի խորքային ռումբերը այդ խորության մեջ չեն հասնում, հա, ամերիկյանն են հասնում միայն։ Հիմա ամեն դեպքում, եթե Իսրայելի գլխավոր խնդիրը այդ բանը ոչնչացնելը, արդյոք Ադրբեջանը չի կարա մտահոգ լինի, որ կարող է Իրանն էլ զոհաբերել արդյունքում, որովհետեւ եթե իրանական զորքեր օրինակ սկսի մտնել Ադրբեջան, հա, արդյոք դա Թուրքիային պետք է, արդյոք Իսրայելը զորք է ուղարկելու, որ պաշտպանի Ադրբեջանին, այդ միայն այդ գմբետն ա տվել, երկաթյա գմբետը, Ժիլեզնի կուպելը, որը ասենք լավ հակաօդային պաշտպանություն ա, ինքնաթիռներից, որ առանձնապես շատ էլ չեն, կամ դրոններից պաշտպանեց ինչ-որ ձևով Բաքուն, կամ ինչ-որ տարածքներ, բայց այդ հողի վրա իրանական, հսկայական 80 միլիոնանոց երկիր ա, այդ պետք է ուրեմն լայնամասշտաբ պատերազմի մեջ մտնի նաև Թուրքիան, որպեսի կարողանա պաշտպանի Ադրբեջանին։ Էն էլ երբ հասնի այնտեղ, երբ որ այնտեղ ընդամենը արաքսը անցնում են ու դիրքերը գրավում են, հա, հազար ու մի ռիսկային բաներ ա գալիս Ադրբեջանի համար էլ, բայց նաև մեր համար, որտեղ եթե այդ ամեն ինչում Իրանը պարտվում ա, մի մեծ պրոբլեմ էլ մեր համար ա լինում։ Այդ եմ ասում, դա լուրջ հաշվարկի արդյունք կարա լինի միայն, արդյոք մեզ ձեր ա տալ ընդհանրապես Իրան ներքաշվի, թե մեզ ձեր ա տալիս կոպիտ ասած, որ մեզ ձեռքերը լրիվ ազատվի, մենք գնանք դեպի արևմուտք, արևմուտքը սկսի մեզ զինել,
Հզորացներ մեր բանակը արագացված տեմպերով, որպես ագրեսիայի զոհ դառած երկիր, մենք էլ միանգամից այս լրիվ հապկ բան այդ կառույցներից դուրս գանք, նորմալ արևմտյան ինտեգրում այդում անվտանգային ունենանք, անկախ նրանից ՆԱՏՕ-ի անդամ կլինի, թե երկկողմանի պայմանագրերով, թե Միացյալ Նահանգների ոչ ՆԱՏՕ անդամ բան դաշնակից լինենք, թե ինչ լինենք, այնքան հզորացնեն Ադրբեջանին այդ ընթացքում, այնքան սխմեն, որտեղ ակնհայտ է այդքան բանից հետո իրանք չեն կարողանա Ադրբեջանին պահպանել որպես էլի վստահելի գործընկեր, ոնց որ Ուրսուլա վան դեր Լայնն էր ասում, հա, եւ այդտեղ թակարդի մեջ է հայտնվում Ադրբեջանը, եթե ինքը օր առաջ իր արած նույնիսկ այդ հարցակումը հետ չքաշի ու այդ ողորմաչանի։ Լավ, Ֆրանսիայի մասին խոսեցինք ու կիսատ թողեցինք, Ֆրանսիան Աֆրիկայի օրինակն են բերում, չնայած Մակրոնի հայտարարությունը բավական հստակ է։ Իզրոյե Ֆրանսիան կամ կգնա առարկայացնելու այս հայտարարությունը։ Դե էլեմ ասում, մեզ Ֆրանսիայից ի՞նչ է պետք այդ Ամերիկայից, որ զորք ուղարկեն այդտեղ։ Իմ կարծիքով պարտադիր չի։ Եթե իրենք սկսեն ճնշումը եւ սանկցիաները Ադրբեջանի դեմ, եթե իրենք սկսեն մեզ զինել, այդ զինելը, այդ մեր հզորացումը, թող լինի ոչ թե մի տարում, այլ 5 տարում, թող լինի 10 տարում, բայց այդ ընթացքում մենք ուժեղանանք, Ադրբեջանը թուլանա։ Եվ նայես Թուրքիայի հարցերը այդ ընթացքում բացի։ Պարզապես այդ ժամանակը, որ ասում եք, մինչև հոկտեմբերի 5-ը դիմանալու, ընդհանրապես պետք է ոչինչ չստորագրել։ Ասենք թե հարցակման գրավեցին, ոչինչ չի ստորագրում Նիկոլ Փաշինյանը ու չի դիմում Հապկին։ Հապկի բանից ի դեպ հատուկ հանել եմ։ Անես չի, որ եթե հարցակում եղավ Հապկի անդամի վրա, մնացածը միանգամից գալիս են օգնեն։ Ոչ, պետքա դիմի Հապկի անդամը։ Չորրորդ կետնա։ Եթե Հայաստան չի դիմում, ոչ մեկ չի կարող։ Ուղերձը մեծ մասով ինչի մասին է։ Ինչ կոնկրետ ուղերձում ինչ ուղերձներ կային։ Վարչապետի ուղերձի մասին։ Ակնհայտ է, որ ինչ գործողություններ են, կոնկրետ գործողություններ պիտի հաջորդեն այս ուղերձին։ Ես սպասում եմ, որ նույնիսկ ուղերձի վերջում արդեն ասի Հապկից դուրս գալու մասին, որտեղ ամբողջ տրամաբանությունը դա է, որ մեզ դավաճանել են։ Մենք ոչ մեկի չենք դավաճանել, բայց մեզ դավաճանել են։ Կոպիտ ասած այդ էր ասում, հա, բառացի չասես դավաճանել Ռուսաստանը, բայց այդ լրիվ շարքը, որ թվարկեց դավաճանական քայլերի Ռուսաստանը, ել պետք չէր ասել այդ անունն էլ տար։ Բայց որ չասեց Հապկից դուրս գալու, ես հասկացա, որ դա ժամանակի հարց է արդեն։ Ժամանակի հարց է եւ նաև երաշխիքներ ստանալու հարցը, պարզա չէ, որ դա մի քիչ ավելի կոշտ կան եւ արեմուտքից, որ որոշակի երաշխիքներ կային այս ուղերձի համար։ Բնականաբար, նույնիսկ այս ուղերձի համար ինքը որոշակի երաշխիքներ ունեցել է, եւ Բլինկենի հետ մենք չգիտենք ինչ ա խոսացել, եւ չգիտենք նաեւ այս պատվիրակությունը, որ եկավ, ինչ ուղերձներ ա իր հետ բերել։ Այնպես որ բնականաբար Ռոմի ստատուտի ընդունումն էլ բավականին կոշտ կայլ է Ռուսաստանի հանդեպ։ Չնայած այդ կոշտ քայլի համար մենք արդեն նոտա ստացել ենք եւ Արցախի հանդեպ հարցակումը մենք կարանք, չէ՞, դիտարկենք, երբ որ Զախարովն ասում է պատիժ, նաեւ այդ նախաձեռնության համար, այսինքն կոպիտ ասած մենք դրա բանը ստացել ենք արդեն։ Հիմա էլի նույնիսկ այս ուղերձից հետո այս իրավիճակում էլի պատժամիջոցներ պիտի սպասենք հյուսիսից։ Հուսիսից այսուհետ լինելու են միայն պատժամիջոցներ, որտեղ մենք ակնհայտորեն քայլ առ քայլ հեռանալու ենք իրենց ամեն մի դավաճանական քայլ բերելու ան նրան, որ մենք հեռանալու ենք, այլ ոչ թե որ մենք իշխանության փոխություն ենք անելու իր խամաճիկներին բերելու ենք ստե իշխանության։ Այնպես որ անխուսափելի է դա։ Ինչքան շուտ է դա ամեն ինչը լինի, եւ ես միտեղ ասացի արդեն, ավել լավ այն գինը, որ մենք պետք է վճարենք մեր անկախության համար, միանգամից վճարենք ամեն ինչի համար, քան թե ամեն բանի համար առանձին-առանձին վճարենք, մի հատ Ռոմի ստատուտի համար, մի հատ Հապկից դուրս գալու համար, մի հատ բազան հանելուց համար, ոչ, մի անգամ էլ այդ ամեն ինչը հանում ենք, ռադ ենք անում, առավել եւս առիթը տվելա, մի անգամ չի տվել, սեպտեմբերյան անցած տարվա հարցակումից հետո արդեն դա պետք էր անել։ Հիմա Արցախի էս դեպորտացիան, որ իրենց ներկայությամբ պարվում է եւ իրենց մեղսացությամբ ռուս խաղապաների, դա էլ է առիթ եւ պատճառ նաեւ, հա։ Բայց առավել եւս եթե հանգարց այդ մեղ լինել, հիմա հարցակվեն ու ռուսները ասեն, դե կանչեք, որ գանք փրկեն։ Ոչ թե իրանց պետքա գալ փրկել, այլ գրողիցոսն է պետք ուղարկել իրանց բազայով արդեն, ոչ թե միայն Հապկը, այլ բազանել հետը։ Բազանել, համատեղակայության պաշտպանությունել, համատեղ զորքերնել, բոլոր այդ պայմանագրերնել, ԵԱՏՄ-նել, ԱՊՀ-նել, քես նվեր, այն որ ասում է, իրար հետ միասին։ Այդ գինը որ տանք, արդեն Եվրոպայի արևմուտքի հետ կիմանանք նաև ինչ ենք ստանալու այնտեղից, ոնց ենք ինտեգրվելու, ինչ ծավալներով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին։ Սա Ազատ Զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի Ազատ Քաղաքացի կազմակերպության նախագահ Հովսեփ Խուշուզյանի հետ, կհանդիպենք։